մենք բոլոր փաստաբաներով մի քիչ լավ չենք պատկերացնում այս պահի դրությամբ, թե որ օրենսգրքում կամ որ օրենքում եք պատրաստվում կատարել փոփոխությունը, որովհետև եթե նայենք ազգային ժողովի պաշտոնական կայքում տեղադրած եւ օֆիցիալ պալատին տված պատասխանում, մենք տեսնում ենք, որ այն առաջարկը, որ դատական օրենսգրքից պետք է դա տեղափոխվեր վարչական դատավարության եւ քաղաքացիական դատավարության օրենսգիրք, կփաստաթղթային տարբերակով չկա, դա ինչ մնացել է միայն հանձնաժողովի բանավոր քննարկումների տեսքով։ Մեր կարծիքով դա շատ լուրջ խնդիր է, այսինքն փոփոխությունը, հա, փաստաբանի նկատմամբ սանկցիա կիրառելու ընթացակարգը, փոփոխելը եւ դա դատավորին տալը առանց պալատին որպես միջանկյալ օղակ օգտագործելու հնարավորության, շատ լուրջ սպառնալիք է փաստաբանի անկախության նկատմամբ, եւ դա անդրադառնալու է մեր քաղաքացիների, սովորական քաղաքացիների եւ բիզնեսների, ֆիզիկական եւ իրավաբանական անձանց արդար դատաքննության իրավունքի իրացման վրա։ Այս ձևով տուգանքի կիրառումը դառնալու է դատավորի ձեռքը ընդամենը մահակ, սաստելու փաստաբանին, խոչընդոտելու նրա գործունեությունը, եւ սա նաեւ չի բացառվում, որ կանդրադառնա նրա վրա, որ փաստաբանները կսկսեն փորձել ապահովագրել իրենց լրացուցիչ ծախսերից, որի արդյունքում նաեւ կբարձրանա փաստաբանական ծառայությունների գինը, եւ սա բնականաբար հասարակության վրա շատ բացասական էֆեկտ կունենա։ Ու մենք մեր կարծիքով սրա խնդիրը չկար, հա, այս փոփոխության խնդիրը ընդհանրապես չկար, որովհետեւ եթե նույնիսկ ստատիստիկան նայենք, թե քանի փաստաբանի նկատմամբ է կիրառվել պատասխանատվություն վերջին ժամանակաշրջանում, հա, ինչ որ խախտումների կամ վարկագծի հետ կապված սանկցիաները դատարանները դա ուղարկել են պալատ, ընդհանրապես 2 դեպք է եղել։